նախորդ սերիաներում։ Ասա, ապել ինչ արեցիք։ Աղոջան, նա չխոր են տալաթը սաղիս տալել են բաժին։ Ես էլ իմ մարդկը գտնեմ կպողոքի։ Ու նորից գործ կբացվի, հիմա էլ կաշարք տալ համար։ Բախբալ ես, բայց քո տեղն էր, դու ինչի պիտի ստեղ պարկացի։ Ժամանակ չկա, տղա ջան։ Ասա ինչ ես արել, որ ես հասկանամ ինչ անեմ։ Մարդ եմ սպանել։ Հայր ասա, իրա որ ձեզ պատմության մեջ են ընկել։ Կախելու են քեզ աշխատ։ Հերիկա, սպասի։ Սպասի, որ դու ես չեմ կարողանա աշխատեմ։ Իսկ ես պիտի աշխատեմ, որ աղբորս օգնեմ։ Ես չեմ կարողանա օգնել։ Որ դու ստեղ լինես։ Ես մտածել ուսումնակությունը կկործանեմ։ Լավ։ Նեղանալ չկա, չէ՞։ Չէ։ Դե պարտյու քնի։ Եթե կարողանամ։ Կկարողանաս։ Դե լավ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Աղոջան, սուրճ։ Ապրես կա, Աղոջան, այս մեզ պետք էր հենց հիմա թարմանայինք։ Հա, չէ։ Խմենք ու սկսենք։ Հա, շատ բան ունենք անելու։ Բայց լսեց իր ջայրների պատմածը։ Արամաս։ Հա։ Արամ ջան, բայց Մաշա ուրա։ Մաշային տուն տարա։ Իսկ Ռուբոն ուրա։ Ավոյի մոտը։ Մի անան կստացի։ Ավոյի մոտ ավոն ուրա։ Դա չայումա։ Բան ուներ խոսելու։ Հա։ Դե լավա։ Այսինքն ինչնա լավ։ Հեսա երեխուս սևը կտա ավոն։ Դե քանի որ Մաշա տաննա, ես է երևի կամած կամած դուրս գամ։ Արամ ջան, ամեն ինչ նորմալ է, չէ՞։ Այդ հարցը լուծվեց։ Հա, հա, հա։ Լավ, ես երևի գնամ։ Ես քեզ կճանապարհեմ։ Որտե՞ս։ Ապրես Նուշիկ ջան, որ եկար, շնորհակալ եմ։ Ինչի են գնացել դաչա։ Ինչի տուն չեն եկել։ Մամ, պապան եկավ։ Հա, եկավ։ Գնաց Նուշիկին ճանապարհի։ Բա այս Ռուբոն ուր է չի եկել։ Լուսինե ջան, ավոն ու Ռուբենը դաչայում են։ Լիդ, արի մենք էլ գնանք դաչա, համար սյուրպրիզ կանենք տղաներին։ Պապ։ Հա, Վալես։ Հոպար ջան, կարող ենք ես ու Լիդիան էլ գնալ դաչա, համել տղաներին սյուրպրիզ կանենք։ Լուսինե ջան, այս անգամ թող մնա, մյուս անգամ կգնանք։ Նա, ես գնամ պարկեմ։ Ես էլ եմ գալիս։ Բարի գիշեր, աղջիկներ ջան, շուտ կպարկեք։ Դու հավատացիր։ Ինչին։ Հոպարի դեմքը խոսքերի հետ ընդհանրապես կապ չուներ։ Շատ մտահոգ էր։ Որպես մասնագետ այդ պարտվել չկա, Աղոջան։ Լավ, դու էլ, հա։ Մենք 4 ժամ ժամանակ ունենք։ Դե որ 4 ժամ ժամանակ ունենք։ Սա բայ կոմը։ Հա։ Մենք էլ գնանք տուն։ Մի ժամ աշկ կցնենք լողանակ ու աղբաժին։ Գնա։
Ինչ ես այսքան շուտ վեր կացել։ Ամբողջ գիշեր աչք չփակեցիր։ Արդ գնա պարկի։ Ոչ մի բան չկա։ Ու դու ամբողջ գիշեր շուռում ու եկար։ Հիմա էլ եկել ես նստել ես այստեղ ծխում ես։ Արամ ջան, ախր ես քեզ 10 մատից պես եմ ճանաչում։ Դու ծխում ես մենակ այն ժամանակ, երբ որ ինչ որ մի բան քեզ շատ անհանգստացնում է, ի՞նչ է կատարում, խնդրում եմ ասա ինձ, մի թաքցրու։ Երեք ասել եմ, չէ՞ քեզ, ոչ մի բան չկա, վարդ։ Ոչ մի բան չկա, դու ամբողջ գիշեր շուռում ու եկար, հիմա էլ եկել ես նստել ես այստեղ ծխում ես։ Վարդ, ասեցի ոչ մի բան։ Ոչ մի բան չկա։ Արա, ես քեզ 10 մատից պես եմ ճանաչում։ Ասա տեսնեմ ի՞նչ ա եղել, խնդրում եմ քեզ, ոչ մի բան մի թաքցրու ինձանից։ Ինձ սուրճ կտաս։ Կտամ։ Արտնանա զանգի։ Պապ, կհանդիպենք, կխոսենք, կասեմ քեզ ամեն ինչ։ Պապ, ոչ մի բան չգիտեմ, պիտի Ռուբոյի հետ էլ խոսեմ։ Արտնանա զանգի։ Բարելույս, ես ինչի քնած չես։ Իսկ դու ինչի քնած չես։ Ես գնում եմ քնելու։ Մինչև հիմա օֆիսում էիր։ Հենց նոր դուրս եկա։ Սոված ծառավ, չէ՞։ Սոված չեմ գերել։ Օֆիսում։ Ահա պատվիրեցինք մի բան գերենք։ Դե գնա տուն ու քնի։ Ինչն ես քեզ տեսնեմ։ Ոնց, մեր շենքի մոտ ես։ 5 րոպեից կլինա։ Բայց ես դեռ հագնված չեմ։ Հա, բայց դու 5 րոպեում ես։ Լավ։ Ավո։ Աջան։ Կլինի բարձրանաս վերև, բայց խնդրում եմ, գոնե 10 րոպեից։ Բայց հարմար է։ Դե նկատի ունեմ, շատ շուտ է, չհարթնացնեմ։ Չես հարթնացնի, բայց ավ խնդրում եմ էլի, գոնե մի 10 րոպեից։ Գիտես։ Ինչը։ Ինձ ես փախցնել։ Դու գնալվացվի, ես հիմա սեղան եմ դնում։ Երիկա, ես չեմ ուտում։ Թե կխմեմ։ Լարվածությունից վիզը սպայթում ու գլուխս ահավոր ցավում։ Դու լվացվի, ես հիմա թե կդնեմ։ Thank you.
Իրոք չեմ ուզում, թե կխմեմ։ Գոնե մի բան, մի փոքր մի բան։ Ինչի համար։ Բանում չես խմում։ Թող սարի։ Լավ, թող սարի։ Ցավում է։ Ոչինչ կանցնի։ Գնուխս կախ աշխատելուց։ Լավ ես։ Աչքերս փակվեցին։ Ես ինչ կախարդական ձեռքեր ունես։ Մի տեսակ հանգստություն կա։ Արի մի քիչ պառկի։ Պիտի գնամ։ Ոնց ես դու այս վիճակով մեքենա վարելու։ Արի պարկի աղա։ Արի։ Բարի լույս, մամ։ Բարի լույս, աղջիկս։ Պապան գնացել է։ Ինչի պապան, նորա գնացել։ Իսկ ավոյին զանգել ես։ Ավոյին տեքստ եմ գրել, չի էլ նայել սկի։ Ռուբոյի երախոսն էլ ընդհանրապես անջատած է։ Հետա, քնած եմ։ Չէ, էժամին ավուն քնած չի լինի անհնար բանը։ Ուղղակի տղես շարունակում եմ մորն արամարել, ինչ ասեմ։ Ես կզանգեմ։ Լիդիա, անջատեց։ Ահա դե գիտի, որ ես եմ անջատում ա։ Լավ էլի, մամա, մի բողոքվի։ Դու ես նեղացրել տղուտ։ Մենակ թե դու էլ չասես, որ աղբերդ ճիշտ ա։ Արի, ես ոչ մի բան չասեմ, որովհետև Լուսինեն հեսա կարտանա ու չեմ ուզում, որ մեր խոսակցությունը լսի։ Լսի, Ալա, դու ինձ Յանայի հետ խոսել ես։ Ինչի համար։ Ասում եմ, կարողանա ինչ-որ բան իմանա, չգիտեմ։ Ինչ ես կարծում։ Մարշա։ Նայ ժամի երբ է արթուն։ Մարշա, վեր կաց։ Քեզ ասում եմ, վեր կաց։ Քնում եմ, թող քնեմ։ Քնել չկա, վեր կաց։ Երեք մինչև եկատուն քնել էի։ Չէ, ավելի ճիշտ սուտքուն էի դրել։ Վեր կաց, քեզ ասում եմ, վեր կաց, պատմի տեսնեմ ինչ ա եղել։ Իզուրա, մամ ջան, դու Մարշային հանողը չես։ Մարշա, քեզ ասում եմ, վեր կաց, վեր կաց, քեզ ասում եմ, ինչ ես արել, ինչի համար են Ռուբենին բռնել, քո պատճառով կռվի մեջ հանգել, չէ, ասա Մարշա, ինչ ճիշտն ասա։ Ինչ, ո՞նց բռնել են։ Մարշա, ես ոչ մի բան չեմ արել, ոչ մի բան։ Ինչի համար են Ռուբենին բռնել։ Որովհետև մարդ ա սպանել։ Ինչ ես ապուշ բաներ խոսում։ Մարշա աղջիկ, եթե ես իմացել եմ, որ քո մատը խառն է այս պատմության մեջ, ու այդ երեխեն քո պատճառով հասել է ոստիկանություն, երդվում եմ, կզանգեմ հորդ, քեզ կուղարկեմ այնտեղ, ու դու ընդհանրապես էլ տնից դուրս չես գա։ Հասկացանք իրար։ Ինչ ես ուզում ինձանից, ես ինչ կապ ունեմ։ Արամը, քեզ ինչ էր դարե ոստիկանություն։ Դու ինչ կապ ունես Ռուբենի հետ։ Ու ընդհանրապես ես ինչ պատմությունը։ Մամ ջան, ես ոչ մի կապ չունեմ ոչ Ռուբոյի հետ, ոչ այդ պատմության հետ։ Ուղղակի որ այդ օրը դեպք է եղավ, մենք բասեինում ենք տեսանք իրար ու հետո գնացինք հաց ուտելու։ Հետո։ Դե հետո իջանք պարկինգ, այնտեղ կռիվ եղավ ու Ռուբոն մեկին դանակով խփել։ Սպանեց էլի։ Խափում ես։ Այդ տենց անջատված էլ մնա։ Ինչ ունեմ խափելու։ Կամ հլու ուղեղը աշխատածրա, որ խափում եմ։ Ռուբեն ինչի՞ ա հենց հիմա ոստիկանություն։ Ոնց։ Այսինքն հիմա Ռուբենը ոստիկանություն ու։ Տենց բռնել է։ Thank you.
Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն ոստիկան, ես Ռուբենի հայրն եմ, կարող եմ Ռուբենին տեսնել։ Ոչ, տեսակցություն չի կարելի։ Թեկուս մի պահ, շատ եմ խնդրում, Ռուբենը լրիվ երեխա է։ Եթե այստեղ է հայտնվել, ուրեմն այլ երեխա չէ։ Պարոն ոստիկան, դուք երևի ծնող եք, չէ։ Այո։ Ուղղակի որպես մարդ, որպես ծնող եմ խնդրում, ես չեմ ուզում նրա հետ առանձնանալ, ուղղակի ուզում եմ գոնը մի երկու րոպեով տեսնել։ Երկու րոպե, ոչ ավելի։ Շնորհակալ եմ։ Եկեք ինձ հետ։ Ավելի քան 40 փաստաբան եւ աջակցող անձնակազմ, ավելի քան 100 տարվա իրավաբաների միասնական փորձառություն, բացառապես ավտոպատահարների եւ վնասվածքների գործերով։ Փայամ Շայանի իրավաբանական գրասենյակ, զանգահարեք։ God created woman and to give her power. Brand Surgical Institute. We love to make you shine. Կալիֆոռնիա Դենթալը տարբերվում է մաչելի գներով, ֆինանսավորման ճկուն համակարգով, ամենավերջին տեխնոլոգիաներով։ Ժամանակ մի կորցրեք, այցելեք հենց այսօր և վստահեք նրանց ձեր ատամների խնամքը։ Այդպիսով հմայիչ և լայն ժպիտը կդառնա ձեր կյանքի անբաժան ուղեկիցը։ The Law Collective անվանի փաստաբաններ Aaron Islamboli եւ Elliot Islamboli գլխավորությամբ գործող փաստաբանական հայտնի այս ընկերությունը մինչ օրս օգնել է քաղաքացիներին ստանալ առավելագույն փոխհատուցում ճանապարհատրանսպորտային պատահարների հետևանքով ստացած վնասների ժամանակ։ Մեր հմուտ փաստաբանները մինչև վերջ կպայքարեն ձեր իրավունքների պաշտպանության համար։ The Law Collective Դիմեք մեզ եւ եղեք պաշտպանված ցանկացած պարագայում։ Ուրախությամբ հայտնում ենք, որ Գլենդելում բացվել է խաղալիքների վաճառքի առաջին խոշոր մասնագիտացված խանութը՝ Stag California։ Մեզ մոտից կարող եք գնել խաղեր ամենատարբեր տարիքային խմբերի համար։ Stag California։ Չեմ ուզում, կքնեմ, աչքերս փակել եմ, որ մի քիչ հանգստանամ։ Քնի։ Դու խոսա, ես լսում եմ։ Ուզում եմ, որ միշտ կողքիս լինես։ Իսկ կողքիս լինես գիշեր ու ցերեկ։ Ես վերջերս ասում եմ, ինչ եմ ուզում, բայց ուզածիս հասնելու համար քայլ չեմ ձեռնարկում, իմ սխալն է։ Այլ մի խոսի, քնի։ Պիտի գնամ, գնամ հյուրանոցում, լողունեմ փոխվեմ, որ գնամ ոստիկանություն։ Ինչ ասեմ։ Ժամուկեսից պիտի ոստիկանությունում լինեմ։ Ռուբենին այսօր եմ բաց թողնելու։ Չգիտեմ, մի քիչ դժվար հարց է, բայց ամեն ինչ կանեմ, որ բաց թողնեմ։ Հերիք աղբյուրս գլխին սարկել են, կեղտոտ ձևով սարկել են, ես դա զգում եմ։ Բայց դու կարող ես դա բացուցել։ Պիտի ապացուցեմ, թե չէ աղբյուրս կգնա ու կկորի։ Մյուս կողմից էլ Ռուբենի վրա ջղայնացած եմ, գժված եմ ես նրա վրա, ունից ոչ մի բան չի ասել։ Տենց մի ասա, երևի անհարմար ազգացել։ Կամ էլ ես եմ մեղավոր, ես ինձ նենց եմ բայլ, որ աղբյուրս իրան օտարը համարել։
Չէ, ես ինձ մեղավոր եմ զգում հաստատ, մեղավոր եմ։ Դենց չի։ Դա աստված։ Նեղացել ես բարձես գրել։ Այդենց կխարնը լսիլ էր, ոնց ոս շատ ընգա հետ է պիցիտ։ Բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Քեզ ինչ հեղավ, գիշեր լավ ես քնել, կարող է պատահաբար ընկել ես մահճակալից։ Նեղացել է։ Արտուրը։ Հա, երեք առավոտից երեկո կյանք սեր ուտում, անվերջ գրում էր, իսկ հիմա ընդամենը գրել է բարի լույս։ Հա լավ, երևի ձևերի մեջ է մտել։ Դե թող այտենց ձևերի մեջ էլ մնա, ես էլ կլինեմ ձևերի մեջ։ Դու։ Հա, ես։ Չես հավատում։ Լավ, արի մաման սեղանը դրել, արի հաց ուտենք։ Լիդ, կարող է այսօր միտեղ գնանք։ Ասենք, դա չա։ Չգիտեմ, որովհետև դաս ունեմ անելու։ Դե լավ, դասերդ չեն փախվում։ Ընտրում եմ, գնանք էլի։ Դու պատրաստվի, արի, այդ հլը կտեսնենք։ Լավ։ Այդտենց կզանգես, հիմա էլ ես քեզ չեմ պատասխանի։ Երազում չէի պատկերացնի, որ դու ստեղ կային տվես։ Ես հիմա քեզ ոչինչ չեմ ասի։ Ես քո հետ հետո կխոսեմ։ Ուղղակի ուզում էի տեսնեի ոնց ես, չնայած ընդհանրապես պիտի չկայի։ Պապա, ես ուղղակի պաշտպանվել եմ։ Ես երեկ իմացա, թե դու ինչ ճանապարհ ես անցել, ու առանց ինձ։ Ես ինձ մեղադրում եմ, ես ամբողջ գիշեր չեմ քնել, ամբողջ գիշեր ինձ հարց եմ տվել։ Դու անտեր ես, հա, իմ տղեն անտեր, հա, ես չկամ քո կյանքում։ Երևի դու քեզ անշնորք ես պահել, այդ խղճերը խանը քո լեզվի պատճառով ընկել է կռվի մեջ, տենց հա, չէ։ Մամ ջան, այդ կարծիքը ունես աղջիկատ մասին։ Իհարկե ոչ, նորից եմ ասում, այդ մարդն էր մեղավոր։ Հերիք չի մեքենան նենց էր կանգնացել, որ Ռուբենը չկարողանար դուրս գալ, միատե ժամերով հեռախոսով էր խոսում։ Հա ձեն տվեց Ռուբոն, բանի տեղ չդրեց, հետո եկավ ու տենց դանակը քաշեց Ռուբոյի վրա։ Աստվածիմ Մաշա, ի՞նչ, ոնց եմ զզվում, որ աղջիկը իրան սրբի տեղ ա դնում։ Օй, աստված, ես ինչ բան եմ։ Հետո դու պատմությունդ պատմի։ Դե հետո այդ ապուշը եկավ Ռուբոյի վրա, գրպանից դանակը հանեց ու ուզում էր խփեր։ Ռուբոն ձեռքը բռնեց ու չգիտեմ ոնց տենց իրան խփեր։ Հետո։ Դե ի՞նչ հետո, մամա, կարող ա գիտես սերիալ եմ պատմում։ Հետո, հա հետո։ Հետո մի հատ մարդ եկավ ու դիակը տարավ։ Ո՞վ էր այդ մարդը։ Բարի կախարդը, ես շատ գիտեմ ով էր։ Ինձ բաբշե ընդհանրապես չի էլ հետաքրքրում։ Ես եկատում մոռացա այդ սաղ, ոնց ինձ խնդրել էին։ Բայց այն օրը, որ քեզ ասում էի, որ Ռուբոն մարդա սպան է, դու քեզ ճգում էիր։ Հիմա տեսակ, որ ես քո քունն եմ ու ես քո վատը չեմ ուզում, այնց որ Ռուբոյից հեռու մնա։ Բայց Ռուբոն պաշտպանվել է։ Նայ մամ, նայ ոնց ա պաշտպանում։ Այդ դատավարությունը ցույց կտա։ Իմիջալից քո Ռուբոյին բռնել են լունատիկ բանտումը։ Քեզ արամը ուր էր դարել։ Ավոնու փաստաբանը ինձ հարցեր էին տալիս, որ իմանային դեպքը ոնց ա եղել։ Ինձ ու Ռուբոյի ընկերոջ Աշոտին։ Իք
քեզ բան։ Բայց հենց մի օրը, որ Արամը եկավ տուն, ասաց, որ Ռուբոն ու Ավոն գնացել են միասին դաչա։ Չէ, մամա, Ռուբոն բան տուն է։ Խճվորդ։ Պապ, կներես։ Կներես, պապ։ Ես քեզ քանի անգամ եմ ասել, որ սխալվել եմ արդու համար, պիտի ինքնես, որ կարողանաս քայլել։ Ձնողը նրա համար է, որ օգնի երեխան քայլել սովորի։ Ես դու այդ ճանապարհը մենակացիր։ Ինչի՞։ Ինչի՞։ Ես ամաչում էի։ Հմ։ Ամաչում էիր։ Իսկ հիմա չես ամաչում, որ էստեղ ես, հա՞։ Չես ամաչում, որ էստեղ ես։ Պապի, ես շատ եմ ամաչում, իրոք ամաչում եմ, ես չգիտեմ հետո ինչ է լինելու։ Ոչ մի ներում չկա քեզ, ամեն ինչ կլինի օրենքի սահմաններում, պատիժը ըստ օրենքի դու կստանաս, ինձնից օգնություն չսպասես։ Ինձ մի բան ասա, մաման գիտի։ Չէ, ես չեմ կարող մամայիդ ասել, ինչ ասեմ, հա՞։ Ասեմ, որ դու մարդասպանի մայր ես։ Չեմ ուզում քեզ կոտրել ավելի շատ, բայց իմացի, արար գտներում չէ։ Գիտեմ, պապ։ Խնդրեմ, դուրս եկեք։ Չեկար, բայց հյուրանոց եկար, կասես տարբերությունը։ Դե ես հյուրանոցը։ Դե այն էլ իմ տունն է, դու էլ իմն ես։ Բայց քոնն եմ, որ։ Բայց իմը չես։ Չգիտեմ։ Հա, իմն ես ու ես չեմ հանդուրժի, որ քեզ ուրիշ մեկը ծաղիկ ուղարկի։ Բայց ուղարկողը դու չես։ Այն է, որ ուղարկողը ես լինե, ես խոսակցությունը չէր լինի, ասենք գժի տպավորություն եմ թողում ես, ու վապշը, ես շատ խանդոտ եմ։ Այն ինչը իմնա, իմնա, վերջ։ Ես էլ եմ տենց, ու չեմ սիրում, որ իմ կողքի մարդը ուրիշի մասին է մտածում։ Շատ բան է փոխվել։ Օրինակ։ Դե օրինակ եմ, որ ես հասկացել եմ, դե անասանելի ինչ որ մի բան են, էլի համ էլ սիրում են իրար, դրա համար ոնց կա տենց էլ թողել եմ։ Էրիկան անհասանելի է, Նարենեն հասանելի։ Չէ, դու ինչ ես ամեն ինչ հարց հասկանում։ Ես ուղղակի էլ չեմ ուզում պայքարեմ։ Հա, որ պայքարեի, խնդիր չկա, հաստատ դե լավ, մի 90%-ով իմը կլիներ, բայց դե այդ մարդիկ արդեն իրար են սիրում, ու ես էլ սիրող տղա եմ, ու որ մեկին սիրում ես, ամեն ինչ անում ես, որ ինքը իրան երջանկից գա։ Ես էլ էդ եմ անում, էլի չեմ խանգարում իրանց։ Ծանր երեխուն տեսնել էստեղ։ Ամբողջ կյանքում մտածել եմ, որ ոստիկանություն չեմ մտնի, առավել ևս երեխուս համար, բայց արի ուտես, որ տղես ծանր հանցանք է գործել։ Բայց հով է մեղավորը, ինչ եմ արել, ինչը ճիշտ չեմ արել, որտեղ է իմ մեղքը։ Պապես սարկոցի է, հաստատ Ռուբոյ գլխին սարկել են։ Սարկել են։ Սարկել են, պապ, չի երևում, պարզ երևում է, որ սարկել են երեխու գլխին։ Աշոտի, չգիտեմ, Մաշոկի պատմածները, որ լսում ես, երևում է, որ սարկում են, ով է այդ մարդը, որ ուզեցել է Ռուբենին օգնի, դիակը թաղել է, դիակը պահել է, եկել երեխուն տեսել է, օգնել է, տարօրինակ, չի՞ պապ։ Լավ, բայց ով պիտի իմ երեխուն այդ կեղտի մեջ ներքաշեր, հա՞։ Այդ մեկը Ռուբոյին կտեսնենք ու կհասկանանք, պապ։ Ավո, մենք կարանք երեխուն հանենք այստեղից։
Դե ամեն ինչ պիտի անենք, պապ։ Ուղղակի իմ ձեռքի տակ ինչ ունենք, այդ համարը ոչ մի բան է։ Ուղղակի ես պիտի քննիչին տեսնեմ, հասկանամ ինչ մեղադրանք ունեն, ինչ հիմքերով են ձերբակալել, չգիտեմ ինչ ապացույցներ ունեն, անձամբ պիտի քննիչին տեսնեմ։ Պապ, բայց խնդրում եմ, դու գնա օֆիս, ես քեզ կզանգեմ, ստեղ մի մնա։ Հա, լավ։ Դու չմտածես։ Չմտածես։ Ահա, խնդրում եմ, կոպիտ չխոսես հետը։ Ես արդեն կոպիտ եմ խոսել։ Մեղկա, չի դիմանա։ Գնա, պապ։ Ես եմ մեղավոր, պապ։ Բարի օր։ Բարի օր։ Ինչ արած եք դրան։ Ես իմ փայը ստորագրել եմ։ Մարդը դու նա ստորագրել ես հարցն համար եմ փակված։ Չէ, հիմա չեմ կարողանում գործում անել։ Ինչ գործ։ Պետք է աղջկան ինձանով անամ այսօր։ Խի միջև հիմա չես արը։ Սաղ գիշերը դեմ է դել։ Էդեք սաղ գիշերը դի Էդգարի հետ եղել հյուրանոցում։ Հա, գործը դժվար է։ Չէ, ասի։ Ես գիտեմ, որը ոնց է լինում։ Ես որ սաղի մոզացով ալինել եմ։ Հա, խոսքս իշի, ես որ ավոն զանգելու ենց։ Եվ? Եվ թուղթը կստորագրի, տարածքի ինձ կտա, աղբել էլ բանտից դուրս կգա։ Չի ստորագրի, աղբոր գործը կբարտանա։ Բայց որ գնացին նշված տեղը բացեցին, դիակ չի լինել։ Այդ քեզ է թվում, ընդեղ դիակ կա, ասեմ ավելին, ընդ վիճակում է դիակը, որ մետա դրա համար գործ կհարուցեն։ Պետք է ղազ դեպքում տղարկից մեկը իր վրա կվերցնի թաղում կազմակերպելու համար։ Ու Ռուբեն չգիտեմ ցուցում կտա։ Անես որ ավոն բռիս մեջ է։ Ու ոնց ուզեմ, այդպես էլ կլինի։ Լավ, ճիշտ։